Մի կաթիլ անձրևի հույսով են ապրում հարևան Իրանում։ Երեկ Թեհրանի Իմամզադե Սալեհ տաճարում հարյուրավոր իրանցիներ են հավաքվել նամազ արել, Աստծուց անձրև խնդրել։ Մենք ունենք որոշ կրոնական ծեսեր Աստծուց անձրև խնդրելու համար։ Դա տարածված երևույթ է իսլամական բոլոր երկրներում։ Համատեղ աղոթքից հետո Իրանի պետական հեռուստաընկերությունը հայտարարել է, որ արևմուտքից անձրևային ցիկլոն է մտել Իրան եւ այսօր տեղումներ են լինելու երկրի արևմտյան եւ կենտրոնական հատվածներում։ Իրանցիները աչքները երկնքից չեն կտրում։ Ավելի քան 60 օր է սպասում ենք անձրևի։ Այսօր Թեհրանում անպամած է, բայց անձրև դեռ չի եկել։ Կարծես գարուն լինի, սառնություն ընդհանրապես չկա։ Մինչդեռ նախորդ տարիներին նոյեմբերին արդեն ցուրտ էր, անձրևում էր, որոշ նահանգներում ձյուն էլ էր գալիս։ Իրանցիներն արդեն դավադրապաշտական մտքեր են հյուսում։ Շատերը կարծում են, երկրում առաջացած ջրի ճգնաժամի մեջ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի մատն է խառը։ Շատերին է այդպես թվում, քանի որ որոշ ժամանակ առաջ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն դիմելով իրանցիներին ասաց, թե Իրանի կառավարությունը չի կարող քաղցրահամ ջրով ապահովել ժողովրդին։ Մինչդեռ Իսրայելը կարող է կառավարել Իրանի ջրային ռեսուրսները։ Բայց Էհսան Մովահեդյանի խոսքով, քանի դեռ այս մասին ապացույցներ չկան, մնում են երաշտի առաջացման հիմնական վարկածները, որ բնապահպաններն են մատնանշում։ Կլիմայի փոփոխություն, տեղումների նվազում, աշխարհագրական դիրք, կիսաանապատային կլիմա, ստորերկրյա ջրերի չարաշահում, ջրային սխալ կառավարում գյուղատնտեսությունում։ Թեհրանում նաև խոսում են, թե ջրի խնդիրը Իրանի կառավարությունն է ուռճացրել, որպեսզի մայրաքաղաքը Թեհրանից տեղափոխի։ Դա հեշտ չէ, քանի որ Իրանի կարևոր ենթակառուցվածքների մեծ մասը կենտրոնացած է Թեհրանում։ Թեհրանը գտնվելով Իրանի կենտրոնում, Միացյալ Նահանգների եւ Իսրայելի համար դժվար հասանելի է։ Բարձր ու ամուր լեռներով շրջապատված տարածք է, հյուսիսում Դամավանդի լեռը, արևմուտքում Զագրոսի լեռները։ Դրանք բնական պաշտպանություն են ապահովում մեր մայրաքաղաքին։ Թեհրանի ջրամատակարարման ընկերության գլխավոր տնօրեն Բեհզադ Փարսան նախազգուշացրել է, որ Իրանի մայրաքաղաքը խմելու ջրով ապահովող 5 ջրամբարներից մեկում Ամիր Քաբիրում։ Ջրի պաշարները կբավականացնեն առավելագույնը 2 շաբաթ։ Իրանում ջրի ճգնաժամը լուծելու ամենաարդյունավետ միջոցը ըստ շատ փորձագետների ծովի ջուրը աղազերծելը եւ այն որպես քաղցրահամ ջուր մատակարարելն է։ Այս մեթոդը կիրառում են արաբական սակավաջուր շատ երկրներում։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։